Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ընկերներ, դուք տեղյակ եք նաև, որ արդեն 10 օրից ավել է պրոֆեսոր Արմեն Չարչյանը գտնվում է կալանավորվածի կարգավիճակում։ Գտնվում է այս պահին իհարկե հիվանդանոցում առողջական խնդիրներով պայմանավորված։ Ես ձեզ հիշեցնեմ, որ մեր կոմից ներկայացվել էր անձնական երաշխավորություն որպես խափաման միջոց կիրառելու միջնորդություն։ Դատախազությունը 7 պատգամավորի և 3 առավել հեղինակավոր վստահություն վայելող բժիշկների երաշխավորումը մերժել էր, գիտեք ինչ հիմքով, որ դեռ պետք է կատարվեն քնչական գործողություններ, որ դեռ խոչընդոտելու ռիսկը, որը պայմանավորված էր պարզապես վկաներ լսելով, դեռ առկա է։ Գիտեք ինչ եղավ այսօր։ Իդեպ այդ որոշումը ստացել ենք 2 օր առաջ մերժելու մասին։ Այսօր պարզվեց, նախաքնության ավարտ է հայտարարում հատուկ քնչական ծառայությունը։ Նախաքնության ավարտը, հիշեցնեմ, ինչ է իրենից ենթադրում։ Նախաքնության ավարտը նշանակում է, որ էլ ոչ մեկի չեն ուզում լսել, ոչ մեկի չեն ուզում հարցակննել, գործը ավարտել են։ Հիմա օրինակ, ինչպես վերաբերվել այսպիսի դատախազությանը։ Իհարկե, 3 իրենց տոններ դատախազներ կան, որոնք չափազանց պարկեշտ անձնավորություններ են, անխոս, բայց ոնց կարելի է այսպիսի մոտեցում ցուցաբերել։ Ասել հլը դեռ գործ ունենք անելու, դրա համար երաշխավորությունը մերժում ենք, 2 օր հետո ասել նախաքնության ավարտա։ Սա անկեղծ եմ ասում, սա մարդկային ճակատագրի կյանքի համար պատասխանատվություն ստանձնած դատախազության վարքագիծը։ Երկրորդ հանգամանքը, Արմինե Մելիքսեցյանը դատավոր, երբ խոչընդոտելու ռիսկը գնահատել էր, որ առկա է իբրև, գտել էր, որ այն պետք է բավարարվի միայն 1 ամսով, 2 ամսվա փոխարեն կալանավորում, և հիմք էր դիտարկել կրկին, որ կան դեռ վկաներում պետք է լսել, և այն, որ Արմեն Չարչյանը հանդիսանում է Իզմիրլյան ԲԿ-ի տնօրենը և փաստացի այդ վկաների վերադասը։ 3 Իզմիրլյան ԲԿ-ն հայտարարություն տարածեց, ես նաև ռեգիստրից վերցրեցի քաղված, իրավաբանական անձանց ռեգիստրի մասին է խոսքը, համաձայն որի 30.06.2021 թվականից Արմեն Չարչյանը Իզմիրլյան ԲԿ-ի տնօրենը չէ։ Ու այս պայմաններում նախաքննության ավարտ տնօրեն չէ։ Այս 2 հիմքն էլ չկան, բայց Արմեն Չարչյանը դեռ կալանավորված է։ Ժամը 17:00-ին են, կունենանք դատական նիստ վերաքննիչ քրեական դատարանում, ես ևս մասնակցելու եմ, Էրիկա Ալեքսանյան իմ գործընկերը հիմնական պաշտպան որպես, տեսնենք ինչ զարգացումներ կունենանք, ձեզ ևս տեղյակ կպանք։ Իդեպ նաև երաշխավորներից մեկն էր։ Իդեպ այն 3 բժիշկներից մեկը հենց պարոն Սահակյանն էր, ով իդեպ ես կարծում եմ շատերն են տեղյակ, ինչ լեգենդար բժիշկի մասին է խոսքը։ Պարոն Սահակյանը ի վերջո, կարելի ասել, կյանքեր փրկած Արցախյան առաջին պատերազմից մինչև ապրիլյան պատերազմ, մինչև վերջին 44 օրյա պատերազմ, իսկապես հրաշքներ գործած բժիշկ, ումով կարելի ասել շատ մարդիկ իրենց ճակատագրերը փրկելու տեսանկյունից ամբողջ կյանքով մեկ շնորհակալ են։ Մենք խոսում ենք այդպիսի բժիշկի մասին։ Եվ նման վարքագից պարոն Սահակյանի նկատմամբ ես անկեղծ եմ ասում, չեմ կարող պատկերացնել ինչ արժեքային ճգնաժամ պետք է լինի, որ մենք դրա ականատեսը լինենք։ Ի վերջո, ես հույս ունեմ, որ բժշկական համայնքը շատ պատշաճ գնահատական կտա դրան։ Ես օրինակ շատ լավ տեղյակ եմ, որ մի շարք բժիշկներ, հարյուրավոր, ուզում էին օրինակ պրոֆեսոր Չարչյանի կալանավորման փաստի ուժով գործադուլ անեն։ Բայց պատկերացնում եք, բժշկի կողմից գործադուլը ինչ ծանր երևույթ է։ Եվ ես կարող եմ ասել, որ նույն օրինակ պրոֆեսոր Չարչյանը ևս դրան կտրուկ դեմ էր եւ այլն։ Բայց այսպիսի վարքագծով մենք միգուցե արդեն ստիպված դա պետք է տեսնենք, որը ամենայն անկեղծությամբ, այսինքն փորձենք իրավիճակին սթափ մոտենալ։ Սա նորմալ չէ։
չի կարելի նման անձանց, որոնցով մեզ այն յուրաքանչյուրը կարող է հպարտ լինել, պարծենալ, նման վարքագից դրսևորել։ Սա անընդունելի է։ Եվ ես հույս ունեմ, որ իսկապես կստափվեն այն անձինք, որոնք նման գործողություններ են ուզում ձեռնարկել, զերծ կմնան նման վարքագծից, որտեղ մյուս նժարի վրա մարդկանց կյանքերը եւ առողջությունն է։ Թե պարոն Սահակյանը, թե պրոֆեսոր Չարչյանը, իրենք ամենօրյա ռեժիմով մարդկանց ճակատագրերի հետ գործում են, կյանքի եւ առողջության հետ գործում են։ Իսկապես կարելի ասել, մի ինչ-որ սահման կա, չէ՞, որ